Փաստաբանական դպրոցը նոր շենքում, բայց նույն կարգախոսով, կրթությամբ զարգացնենք իրավունքը։ Մի պաշտոնյայի գործից ազատելով կամ համակարգը փոխելով երկրում մարդու իրավունքը չի զարգանա։ Այս կարծիքին է դպրոցի տնօրեն Նիկոլայ Բաղդասարյանը, նրա տարբերակը սա է. Եթե մենք չունենանք կրթված իրավաբաններ, չունենանք իրազեկված հանրություն, որևէ միջամտություն չի փոխի իրավիճակը։ Այսուհետև ապագա փաստաբանները կրթություն կստանան դպրոցի նոր շենքում, այն ամբողջությամբ պատրաստ է, հարդարման աշխատանքներն էլ շուտով կավարտվեն։ Սա դպրոցի լսարաններից մեկն է, ուն կնդիրներն այստեղ կատարում են բազմաբնույթ առաջադրանքներ, օրինակ սովորում են հայցադիմում կազմել։ Ի վերջո, երբ որ ինքը ավարտում է փաստաբանական դպրոցը, ինքը կարող է այն մինիմալ գիտելիքներ ունի, որպեսզի կազմի հայցադիմում վերակնիչ բողոք, վճռաբեկ բողոքներ։ Սեպտեմբերի 1-ից դպրոցի ունկնդիրները նախապես կստանան դասի թեմային համապատասխան աուդիո և վիդեո նյութեր, կկարողանան ուսումնասիրել ապահուզող հարցերը քննարկել դասախոսների հետ։ Գաղափարն իրականացվելու է համաշխարհային բանկի կողմից տրամադրված նոր դրամաշնորի միջոցով։ Մենք չենք փոխանցում գիտելիքներ փաստաբանական դպրոցում, մենք փոխանցում ենք հմտություններ։ Շրջայց դպրոցի նոր տարածք առաջինը աչքի են ընկնում շենքի պատերի նկարները, հայ իրավաբանական պատմության մեջ հայտնի լավագույն իրավաբաններն են, նրանց ճանաչելը կարևոր է։ Փաստաբանական դպրոցը տեխնիկական որևէ խնդիր չունի, վստահեցնում է Նիկոլայ Բաղդասարյանը, այս սենյակում միայն սերվերներն են տեղակայված։ Շատ քիչ նմանատիպ հաստատություններ կան կրթական, որ նման տեխնիկական հագեցվածություն ունի։ Առանցին սենյակ էլեկտրոնային գրադարանի համար, սա նման չէ սովորական գրադարաններին։ Գրադարանը ավելի շատ հանգստի սենյակին ենք մենք փորձել մոտիկացնել, որ մարդը իր ժամանակը հանգիստ անցկացնի և միաժամանակ կարողանա օգտվել գրականությունից։ Հենց այստեղ ունկնդիրները կկարողանան iTunes ծրագրից բռնել համապատասխան աուդիո և վիդեո նյութեր։ Ծրագիրը կյանքի կկոչվի մյուս տարի, գումարներ կան, բայց դրան հասնելու համար աշխատանքները շատ են։ Կազմակերպչական ու ծրագրային խնդիրներ, երկու տարիների ընթացքում դպրոցի տնօրեն իր աշխատակիցների հետ կարգավորել այդ խնդիրները։ Այսօր ուսուցման կազմակերպման պրոցեսում որևէ խնդիրներ չունեն, սակայն փաստաբանների վերապատրաստումների հարցում աշխատելու տեղ ունեն։ Փաստաբանների վերապատրաստումը իրենից պետք է ներկայացնի հեռավար ուսուցում, օֆլայն և օնլայն ռեժիմներով և խառը ռեժիմներով։ Դեռևս մենք չունենք այդ տեխնոլոգիաները, բայց մոտակա 4-5 ամսից հետո մենք հաստատ մենք այդ տեխնոլոգիաները կունենք, մենք համապատասխան լսարան սենյակ ենք նախատեսել, որը ամբողջությամբ նվիրված է լինելու, կառուցված է լինելու, կազմակերպված է լինելու և նվիրված է լինելու հեռավար ուսուցման կազմակերպման համար։ Փաստաբանական դպրոցի տնօրենի սենյակը դեռ ամբողջությամբ կահավորված չէ, պատրաստ լինելուն պես սենյակը կզբաղեցնի նոր տնօրենը։ Նիկոլայ Բաղդասարյանը դիմում է գրել աշխատանքից ազատվելու, նա նոր աշխատանքի անցնելու հրավեր է ստացել, ղեկավարելու է Հարավկովկասյան փորձագիտական կենտրոնը, բայց սա չի նշանակում, որ փաստաբանական դպրոցի հետ կապ չի ունենալու, նա շարունակելու է ղեկավարել ու ավարտին հասցնել որոշ ծրագրեր։ Այնպես որ ոչ մի ֆինանսական չարաշահման մասին խոսք լինել չի կարող, դպրոցում անցկացված վերջին աուդիտորական եզրակացությունը հասանելի է բոլորին, եզրակացությունը ավելի քան պարզ է։ Ֆինանսական արդյունքները ու դրամական հոսքերի մասին տալիս են ճշմարին և իրական պատմել, և կազմած է ֆինանսական հաշվետվությունը միջազգային ստանդարտների համապատասխան։ Նիկոլայ Բաղդասարյանը նշում է, կառավարությունը միայն տարածք է տրամադրել դպրոցին, սակայն որևէ վերահսկողություն չի իրականացրել շինարարական աշխատանքները որակյալ կատարելու հարցում, որոշ աշխատանքներ ստիպված են եղել նորից անել ու իրենց անձնական միջոցների հաշվին, մի քանի անհատ փաստաբաններ ևս օգնել են, Եվրոխորհուրդն է ավելի քան 166 միլիոն դրամի գույք հատկացրել։ Մինչև ապրիլի 22-ը դպրոցը կազմ ու պատրաստ կլինի շենքի բացման պաշտոնական արարողությանը, նոր տնօրենով, բայց նույն կարգախոսով։